Բոլոր միջազգային համաշխարհային կառույցների մոտ տպավորություն չստեղծի, որ Արցախի կինը տնային տնտեսուհի է եւ մենակ կարողանում է ժենգյալով հաց թխել։ Մենք մեր արժեքների կրողն ենք։ Մենք մեր պատմության կրողն ենք։ Յուրաքանչյուրի ընտանիք ունի իր պատմությունը, դարերով ցեղասպանվելու պատմությունը, էթիկ զտումների պատմությունը, որ ամեն անգամ, երբ Ադրբեջանին բռնակցվեց Արցախը խորթային տարիներին, իրականացվում էր ցեղասպանություն։ Տարիներ առաջ, երբ գյուղերից մեկում 100 տարեկան տատիկի է հանդիպել, պարզվեց իր թղթերով նա ոչ թե 104 իրականում, այլ 114 տարեկան է, որովհետև իրականում չէր հիշում, երբ էր ծնվել, պատմեց իր պատմությունը։ Դա այն նույն գյուղն է, որ այս օրերին հարձակում է իրականացվել։ Պատմեց, որ իր ծնողները մասնակցել են առաջին աշխարհամարտին, ամուսինը մեծ հայրենականին, որդին Արցախյան ազատագրական պայքարին, եւ այսօր համոզված եմ, թորը կանգնած առաջնակցում։ Այդ տատիկը չկա, եւ գուցե երանելի է, որ չի տեսնում սերունդերով կրկնվող այս պատերազմը։ Մենք սերունդերով կոտորվում ենք։ Մեզ սերունդերով փորձում են վախեցնել, որպեսզի մենք լքենք մեր բնակավայրերը, մեր գյուղերը, մեր տները, մեր եկեղեցիները, մեր գերեզմանները։ Այդպես չի լինելու։ Մենք չենք հանդուրժելու, որպեսզի կեղծորակարգ այս օրերին պարտադրվի և Թուրքիան ներխուժի բանակցային գործընթաց։ Մենք նորից ենք կրկնում, որ հակամարտության կողմ ենք, Թուրքիան չենք դիտարկում։ Մենք մեր պահանջատիրության հարցում շատ հասցեական ենք, որովհետև մենք չենք հանդուրժելու, որ Թուրքիան մնա անպատիվ։ Մենք պահանջում ենք աշխարհից, համապատասխան ուղղակներից, կառույցներից, որպեսզի Թուրքիայի նկատմամբ կիրառվեն համապատասխան պատժամիջոցներ, սառեցնեն ՆԱՏՕ-ում մասնակցությունը Թուրքիայի։ Զինամթերք, որ այսօր կիրառվում է Ստեփանակերտում եւ այն բոլոր բնակավայրերում, եւ մայրերը, երեխաները, ովքեր այս պահին պայքարում են իրենց կյանքի համար, մեր հարևան իր ընտանիքով այս պահին ծանր ոչ կայուն, ծանր վիճակում է։ Մենք չգիտենք, ինչ են ասելու իմ շենքից մեր հարևաներին, երբ զանգահարեմ, կենթանի է թե չէ։ Ամեն օր, ամեն վարկյան սերունդներ են ոչնչանում։ Մենք չենք լռելու, որովհետև Արցախի մայրը ժամանակ չունի այս պահին սկալու կորուստը, իր տունը, տեղի ավերվածությունը։ Մենք դրա ժամանակն ենք ունենալու։ Մենք խաղաղության լեզվով աշխարհին ուզում ենք ասել, որ Արցախում ապրում են կանայք։ Մենք ինչու պետք է զրկված լինենք կրթության իրավունքից, ինչու պետք է չպաշտպանվեն մեր իրավունքները։ Մենք խաղաղություն ենք ուզում, մենք խաղաղություն ենք պարտադրելու, որովհետև մենք զինակից ընկեր ենք մեր ամուսիներին, մեր եղբայրներին, մեր հայրերին։ Մենք առաջնագծում ենք, թիկունքը այսօր ևս առաջնագիծ է։ Եվ այսպես, երբ ՄԱԿ-ի գրասենյակում գլխավոր հանձնակատար ասեց, ես մարդկայնորեն հասկանում եմ ձեր ապրումը, ինձ համար խղճահարություն առաջացրեց, պարոն Շարփի աչքերին նայելով, և բարձրաձայնեցինք, որ Աստված չանի, որ դուք ապրեք այն, ինչ մենք ապրել ենք, որովհետև ես տեսել եմ պատերազմական և մեզանից յուրաքանչյուր արցախյան կանանց ձայնի շարժման յուրաքանչյուր կին իր հիշողություններում շատ դառը պատմություններ ունի, արյունալի, կորստի, բայց այդքան անօգնական հայացք ես երբևէ չեմ մոռանա։ Միթե այդ գրասենյակներում նստած մարդիկ, ովքեր իրենց կապկել են տարբեր կոնվենցիաներով, որպեսզի իսկապես մարդասիրական իրենց առաքելությունը չակերտավոր չհասցնեն Արցախ, պատկերացնում են, ինչ է նշանակել, ինչ է նշանակում օրերով ապրել ապաստարաներում, առանց ջրի, հոսանքի, գազամատակարարման, սերունդներով հաշվել, քանի կրակահերթ է 10-15 րոպե կորզել, որպեսզի վազել տուն կենցաղային առօրյայի համար, աշխատանքի համար, ինչ է նշանակում անհայտ կորածի մայր լինել, ինչ է նշանակում ընտանիքում ունենալ 3-ից ավելի զոհ սերունդներով, ինչ է նշանակում տանը գիշերը քնած մորթոտվել, ինչ է նշանակում առաջնագծում մորթոտվել և այս ամենի արդյունքում աշխարհը մնալ լուր։ Գիտեք, մենք պաշտպանում ենք մեզ առաջնագծում, մենք դա ենք ուզում ասել նաև այդ կառույցներին։ Թույլ տվեք, մի տվեք, որ ահաբեկչությունը հասնի ձեր երկրներ, որովհետև ձեր երկրներում դուք չեք կարողանում պաշտպանել ձեր արժանապատվությունը։ Մենք այդ հարցը լուծում ենք,